Հիսուս Քրիստոսի աստվածահայտնութեն են 40 օր յետք, հայ եկեղեցին գնշե դիրոջ դաջար ընձայման դոնը դիարն տարաչը, որում նախադոնագը գնշվի Փետրվար 13-ին։ Ինչպես ամեն տարի այս տարի եւս Մեծիդանն Գիլի գյուղացող Գոսության Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր դաջարի մեջ տեղ ունեցավ Դիարընթարաչի նախադոնակ եւ հանդիսավոր անդաստան հանդիսաբեդությամբ Սուրբ Աթորույս Քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամարաչին Գաթողիկոսին։ Հանդիսավոր անդաստանեն եւ ավանդություն դարձած մանուկներու դաջար ընձայում են յետք Վեհապար Հայրաբեդը իր հայրաբեդական պատկամը ուղեց հավատացյալ ժողովուրդին։ Նորին Սրբությունը իր պատկամի մեջ հայտնեց, թե Դիարընթարաչը ըստ հին եփրայական ավանդություններուն 40 օրեր է լրացուցած մանուկներուն դաջար ընձայման դոնն է, որուն դոնագադարության ընթացքին հայ եկեղեցին հրավարություն կգադարե։ Սա հեթանոսական սովորությունն է, որ եկեղեցին իմաստությունը ունեցած է զայն քրիստոնյականացնելու և քրիստոնյական խորհուրդով շաղախելու, ինչպես քրիստոնյական եկեղեցին իմաստությունն ունեցած է հին գդագարանի դոներն ու ավանդությունները քրիստոնյական դոներու և ավանդություններու վերաձելու։ Հայրաբեդ իր պատկամը շարունակեց, ընդգծելով, որ հայ եկեղեցին Սուրբ Խորանեն լույս առնելով ու հավատացյալ ժողովրդի մոմերը վարելով, գաղոթե, որ Քրիստոսի լույսը ներգայություն դառնա մեր անհատական թե հավաքական կյանքի մեջ։ Անդրադառնալով Դիարընթարաչի դոնին մանուկներուն Աստուծո անձայման ավանդության, Վեհապար Հայրաբեդը ընդգծեց, որ այս մեկը սովորական ավանդություն մչ է, որ ժողովուրդը զայն կհարկե մեքենափար։ Եկեղեցվո կյանքի մեջ յուրաքանչյուր դոն պատկամ ունի, և այս ավանդության պատկամը մեր մանուկները Աստուծո ընձայելու ամբողջական արարողությունն է։ Հայրաբեդը շեշտեց, որ պետք է գիտակցինք, թե մեր զավակները Աստուծո դում բերելը քրիստոնեական կյանքին առանց կգազմող մեր հավատքի նեյությունը կգազմե։ Մենք բոլորս մեր մանուկ տարիքենը սկսյալ, մինչև մեր երկրավոր կյանքի վերջնադույսը կպատկանինք Աստուծո։ Աստուծո պատկանելության այս գիտակցությունը մեր կյանքի մեջ թանա մնայուն գիտակցություն և այս է քրիստոնյական հավատքը, սկացական երևույթ մչ է քրիստոնյական հավատքը։ Քրիստոնյա ըլլալ գնշանակ է Աստուծո պատկանելու գիտակցությունը ունենալ, այդ գիտակցությամբ թրծել մեր կյանքը, այդ գիտակցությամբ շաղախել մեր մտածումները, մեր փորձերը, մենք Աստուծո պատկանելու։ Իր խոսքին վերջին բաժինով նորին Սրբությունը հադուկ դեղ դվավ հայ ընտանիք ու հայ մայր հասկացողության, ասելով. Հաճախ ասենք, որ ընտանիքը եկեղեցի է, ընտանիքը թմբրոց է, եկեղեցի են առաջ, թմբրոց են առաջ, ընտանիքն է մեր ճշմարիտ եկեղեցին, ճշմարիտ թմբրոցը։ Եվ այդ ընտանիքին առաջին և վերջին ուսուցչուհին մայրն է, մայրն է, որ պիտի իր զավակը դաստի առաքե քրիստոնյական հոգևոր արժեքներով, ավանդություններով, հայ մայրն է, որ իր զավակը պիտի դաստի առաքե ազգային արժեքներով։ Ահա թե ինչու մենք ետ մեր մանուկները գնձայենք Աստուծո, Աստված գոչքում է, եկեղեցվո ճանքով, հայ մայրերուն իրենց զավակները դաստի առաքելու քրիստոնյական ու ազգային արժեքներով։ Ան իր պատկամը եզրափակեց շեշտելով. Մեզի համար ընտանիքը սովորական հասկացողություն չէ, այլ մեր քրիստոնյական ազգային սրբություններով ու արժեքներով լեցուն եկեղեցի, թբրոց ու Աստուծո ներգայությունն է, և գոչ ուղեց հայ մայրերուն, որ այս գիտակցությամբ ընձային իրենց մանուկները Աստուծո ու վերանորոգեն իրենց եկեղեցական ազգային կյանքը։ Պատկամեն յետք Լուսար Արաբեդ հայր Սուրբը խորանեն բերավ Քրիստոսի լույսը խորհրդանշող մոմը ու հանցնեց Վեհապար Հայրաբեդին, որ իր գարկին զայն փաշխեց ներգահավատացյալներուն։
Аба հայրաբեդին գլխավորությամբ հավատացյալները, միապան հայրերն ու թբրևանքիսաները, միասնապար թափոր գազմած ուղվեցան Կաթողիկոսարանին փագը, ուր նորին սրբության ցերամբ դեղ ունեցավ ավանդական հրավարությունը. Նշենք, որ նորին Սուրբ Օձություն դեռ առամարաչին վեհապար հայրաբեդին դնորենությամբ Մեծիդան ընգիլի գյուղատողոսության քրիստոնեական դասյարակության բաժանմունքը նախաձեռնած է Աստված Սերը Քարալեզու Կիրքին, որ ուղված է թե հայ և թե օդար երիտասարդներուն, նկատի ունենալով, որ դիարընդառաջի դոնը գզուկատիպի համաշխարհային սիրո դոնին, և նկատի ունենալով, որ Քրիստոս ինքն է Մեծագույն Սերը, Կիրքը ունի Աստվածաշունչեն քաղված սիրո ճշմարիտ պատկամներ, հայտնենք, որ եկեղեցական Արողութեն են ետք խումպմը երդասարդ միապաններ վերոհիշյալ քիրկը ծրվեցին անդիլիասի ու բուրջամուդի մեջ զույգ շրջաններուն կաղաքաբեդարաններուն առաջնորդությամբ։